Ich sag,
merke, dass da durch Ruhigkussanz sind. Մի քիչ դելի, հա, խաղապետ ջան, մի քիչ իրան հավասար դենի։ Շատ առաջ, հետ արդյոք, հետ արդյոք, հետ արդյոք, հետ արդյոք,
Շատ լավ, քայլեցիք ընթացքում։ Հերթը կարգի բերեք։ Սիրելի շենգավիցիներ, ողջունում եք բոլորին։ Սիրում եմ բոլորին, հպարտանում եմ բոլորով, եւ խոնարհվում եմ բոլորից առաջ։ Եվ ներողություն եք խնդրում։ Սիրելի շենգավիցիներ, ողջունում եք բոլորին։ Արտակ, ահ, ողջունում եք բոլորին։ Արտակ ջան, ողջունում եք բոլորին, ողջունում եք։ Ողջունում եք, սիրում եմ բոլորին։ Հպարտանում եմ բոլորով, եւ խոնարհվում եմ բոլորից առաջ։ Եմ ներողություն եք խնդրում մեր թույլ տված բոլոր սխալների եւ բաստողությունների համար։ Գծով են գնում, գծով։ Սիրելի շենգավիցիներ, ողջունում ենք բոլորին։ Սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորով։ Սիրում ենք բոլորին առաջ։ Սիրելի Երևանցիներ, եւ ներողություն ենք խնդրում մեր թույլ տրված բոլոր սխալների եւ բաստողումների համար։ Ահա։ Ենք ասում եք ինձ
Ողջունում ենք բոլորին, ժողովուրդ ջան, ողջունում ենք ձեզ, ողջունում ենք ձեզ, ողջունում ենք ձեզ. Ալ Ահիտա լուսամուտ լավտենա, թեքի լուսամուտներ են, որ նորմալ Thank you.
Ողջունում ենք ձեզ, սիրելի շենգավիցիներ, ողջունում ենք։ Ժողովուրդ, ծափար ենք մեր շենգավիցիներին, ողջունենք։ Ցիներ, ողջունում ենք բոլորին, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորով եւ բոլորի տարած եւ ներողություն բաց բոլոր սպասողումների Շենգավիցիներ, սիրում ենք բոլորիդ, հպարտանում ենք բոլորովդ եւ խոնարհվում ենք բոլորիդ առաջ։ Եվ ուրեմն, ապագա կա։ Կա։ Ապագա կա։ Կա ապագա։ Ապագա կա։ Կա ապագա։ Ողջունում ենք բոլորիդ, սիրելի շենգավիցիներ, սիրում ենք բոլորիդ, հպարտանում ենք բոլորովդ եւ խոնարհվում ենք բոլորիդ առաջ։ Եվ ներողություն ենք խնդրում մեր թույլ տված բոլոր սխալների ու վաստողումների համար։ Եվ ուրեմն, ապագա կա։ Սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովդ եւ խոնարհվում ենք բոլորիդ առաջ եւ ներողություն ենք խնդրում մեր թույլ տված բոլոր սխալների եւ վաստողումների համար։ Եվ ուրեմն, ապագա կա։ Կա ապագա։ Ապագա կա։ Կա ապագա։ Ապագա կա։ Կա ապագա։ Ողջունում ենք բոլորին, ժողովուրդ ջան, միացեք մեր երթին, եկեք մեզ հետ երախ, եկեք մեզ հետ քայլելու։ Եկեք մեզ հետ քայլելու, բարոյ ձեզ, ողջունում ենք բոլորին, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորին։ Եվ ուրեմն, ապագա կա։ Կա ապագա։ Ապագա կա։ Կա ապագա։ Կա ապագա բոլորին։ Սրակալ Ողջունում ենք բոլորին, սիրելի շենգավիցիներ, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորով եւ խոնարհվում ենք բոլորիդ առաջ։ Ողջունում ենք ընտրում բոլոր սխալների համար։ Սիրելի շենգավիցիներ, ողջունում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորին առաջ եւ ներողություն ենք խնդրում մեր բոլոր սխալների եւ վաստողումների համար։ Եվ ուրեմն, ապագա կա։ Ապագա կա։ Thank you.
երկրի շեկավիցին է, ողջունում ենք բոլորին, սիրում ենք բոլորին, հավատանում ենք բոլորովը, եւ խոնարհվում ենք բոլորի տարած, եւ ներողություն ենք խնդրում մեր ցույց տալ բոլոր բաց ողումների եւ սխալների համար, եւ ուրեմն Lili. Առաջ չգնաք։ Սիրելի շենգավիցիներ, ողջունում ենք բոլորին, եւ խոնարհվում ենք բոլորիդ առաջ, եւ ներողություն ենք խնդրում մեր ցույց տված բոլոր սխալների եւ բաստողումների համար, եւ ուրեմն, եւ ասում ենք, ապագա կա, ապագա, ապագա կա, ապագա, ապագա կա, ապագա, միացեք մեր երթին, միացեք Ժողովուրդ ջան, միացեք Սիրելի շենգավիցիներ, ողջունում ենք բոլորին, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովը եւ խոնարհվում ենք բոլորի առաջ, եւ արձանագրում ենք, եկել ենք ձեզ ասելու, որ ապագա կա, ապագա, ապագա կա, ապագա, ապագա կա, ապագա, միացեք, Ժողովուրդ ջան, միացեք. Սիրելի շենգավիցիներ, ողջունում ենք բոլորին, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովը եւ խոնարհվում ենք բոլորի առջև, եւ ներողություն ենք խնդրում մեր ցույց տված բոլոր սխալների եւ բաստողումների համար, եկել ենք ձեզ ասելու, որ ապագա կա, ապագա կա, ապագա կա, ողջունում ենք այս բազմա, բազմա, բազմա բնակիչ, ողջունում ենք բոլորին, ենգավիցիներ, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովը եւ խոնարհվում ենք բոլորի առջև, եւ եկել ենք ձեզ ասելու, որ ապագա կա, ապագա, ապագա, ողջունում ենք բոլորին, սիրելի շենգավիցիներ, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովը եւ խոնարհվում ենք բոլորի առաջ, եւ եկել ենք ձեզ ասելու, որ ապագա կա, ապագա, ապագա կա, ապագա, ապագա կա, ապագա, ողջունում ենք բոլորին, ողջունում ենք բոլորին. Ապագա չկա մենակ նրանց համար, ովքեր այսօր փորձում են ընտրական տասով կեքով զբաղվել, զգուշացնում եմ բոլորին, բարգելու եք ասվածներին մեր առած թարը, ակուրատնի գծանշված ասվածներին բարգելու եք, սկսած հունիսի 21-ին, պարապեք այսօրվանից, իդեպ այսօր դատարանը ձերբակալված ընտրակաշարակերներին կալանք է տվել, ինչը շատ Սիրելի շենգավիցիներ, ողջունում ենք բոլորին, ողջունում ենք բոլորին, ողջունում ենք բոլորին,
սիրում եմ բոլորից, հպարտակում եմ բոլորից, եւ խորանում եմ բոլորից առաջ, եւ ներողություն ենք խնդրում մեր ցույց տված բոլոր սաների եւ պաշտոնների համար, եւ եկել ենք ձեզ ասելու, որ ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ողջանում ենք բոլորից, սիրելի շենքավիցիներ, սիրում ենք բոլորից, հպարտանում ենք բոլորովդ, եւ խոնարհվում ենք բոլորից առաջ, եւ ներողություն ենք խնդրում մեր ցույց տված բոլոր սաների եւ պաշտոնների համար. Եվ եկել ենք ձեզ ասելու, որ ապագա կա, ապագա, ապագա կա, ապագա, ապագա կա, ապագա, բոլորի բոլոր սխալների եւ պաստողումների համար, եւ եկել ենք ձեզ ասելու,
որ Հայաստանի Հանրապետությունում ուշադիր ապագա կա, ապագա կա, ապագա կա, ողջունում ենք բոլորին, ողջունում ենք բոլորին, խոնարհվում ենք բոլորի տարածքը, պաշտպանում ենք բոլորովը, ես սիրում ենք բոլորին. Skiz bir.
Ochtunumayız.
բոլորին։ Սիրում եք բոլորին, հպարտանում եք բոլորովին։ Եվ խոնարհվում ենք բոլորից առաջ։ Եվ ներողություն ենք խնդրում եր թույլտված բոլոր սխալների եւ բաստողումների համար։ Եվ եկել ենք ձեզ ասելու, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, ապագա կա, ապագա կա, ողջունում ենք, ողջունում ենք, ողջունում ենք,
Հրա բայն սունի տվանց ամեզ ողջոնը։ Հայաստանի Հանրապետությունը մշտադի էր, ապագակա։ Նավագա։ Ապագակա։ Նավագա։ Ապագակա։ Նավագա։ Սերելի Շենգավեցիներ, ողջունում ենք բոլորին։ Սիրում ենք բոլորին, հպատանում ենք բոլորովան։ Եվ խոնարվում ենք բոլորի տարած։ Եվ ներողություն ենք խնդրում ենք ձեզ տված բոլոր սխալների և բաստողումների համար։ Եվ եկել ենք ձեզ ասելու, որ Հայաստանի Հանրապետությունում ապագակա, ապագա, ապագակա, ապագա, ապագակա, ապագա, ողջունում ենք սիրելի Շենգավիցիներ, միացեք, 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 սիրում ենք բոլորից, հպարտանում ենք բոլորովդ և խոնարվում ենք բոլորովդ։ Եսելու, որ Հայաստանի Հանրապետությունում ուշադի ապագակա, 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 I don't know.
Մեզ հետևող մեր սիրելի հայրենակիցներին եւ պատշգամբներից հետևող մեր սիրելի հայրենակիցներին ողջունում ենք ձեր սիրելի Շենք Դավիթիներ։ Սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովին եւ խոնարհում ենք բոլորի տանչեր եւ եկել ենք ձեզ ասելու, որ ներողություն ենք խնդրում մեր փնտրատ բոլոր սաների եւ պաշտպանումների համար, բայց եկել ենք ձեզ ասելու, որ Հայաստանի Հանրապետությունում Thank you.
Գաղապարտություններ։ Սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորով, եւ խոնարհվում ենք բոլորի առաջ։ Եթե ողջունեն քնքրում, մեր քնտված բոլոր սխալների եւ բախտումների համար, եւ եկել են ձեզ ասելու ամենակարևորը, որ Հայաստանի առաջնությունը ապագա։ Ես ուզում եմ մեր երևանցիներին դիմել եւ ասել, որ այսպիսի հուշք ու երթերով մենք անցնելու ենք Երևանի։ Երևանի տարբեր թաղամասերով մենք անցնելու ենք, գալու ենք, ողջունելու ենք ձեզ եւ գալու ենք ամենակարևոր առաքելությամբ, ասելու, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա։ Ապագա կա։ Ապագա կա։ Ապագա կա։ Ապագա կա։
հետ իշխան մարդիկ են, մեզ հետ է ողջունում նրանց ողջուններով, ծափերով։ Սիրելի Շենգավիթիներ, ողջունում ենք բոլորին, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովս, և խոնարհվում ենք բոլորի առջև, ես ներողություն ենք խնդրում մեր թույլ տված բոլոր բարձողումների և սխալների համար, բայց ամենակարևորը, եկել ենք ձեզ ասելու, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա Apagata! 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 Apagata!
բոլորի ժողովուրդ ջան, ողջունում ենք։ Ողջունում ենք։ Ողջունում ենք, եկեք ծափերը ողջունենք մեր սիրելի հայրենակիցներին։ Ողջեր պատրաստաբերին մեզ հետևում են։ Ողջեր պատրաստաբերին մեզ հետևում են։ Սիրում ենք բոլորի, հպարտանում ենք բոլորին, լավ խոնարհվում ենք բոլորի տակ, եւ եկել ենք ձեզ ասելու։ Շրջաններով անցնելու ենք, բայց հիմա հնարավորություն կա ուղիղ դիմելու ձեզ բոլոր երևանցիներին։ Ողջունում ենք բոլորին, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովդ եւ խոնարհվում ենք բոլորին առաջ եւ ներողություն եմ խնդրում իմ թույլ տված բոլոր սխալների եւ բաստողումների համար։ Եվ մենք այսօր ուզում ենք ձեզ ասել ամենակարևորը, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, ապագա կա, հանգիստ, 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 շարունակեցինք երթը, հանգիստ եւ հանդարտ, հանգիստ եւ հանդարտ։ Անցած ստողումների համար եւ եկել ենք ձեզ ասելու ամենակարևորը՝ հանրապետությունում ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա։ Ողջունում ենք բոլորին, սիրելի շենգավիցիներ, ծափերը ողջունենք մեր շենգավիցի, մեր հայրենակիցներին։
գավիցիներ, տեսեք մայթեզնից են ողջունում մեզ սիրելի հայրենակիցները, պատշգամբներից, պատուհաններից, սիրում ենք, ողջունում ենք բոլորին, սիրում ենք բոլորին, հպատանում ենք բոլորովը, Եվ ներողություն ենք խնդրում մեր ցույց տված բոլոր սխալների եւ բաստողումների համար, բայց ամենակարևորը, մենք եկել ենք ձեզ ասելու, որ Հայաստանի Հանրապետությունը ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, Հայաստանի Հանրապետությունը ապագա կա, ապագա կա, ապագա կա,
Ապագա։ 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 Ողջունում ենք ջան, ողջունում ենք, սիրում ենք բոլորին։ Հպարտանում ենք բոլորով եւ խոնարհվում ենք բոլորիդ առաջ։ Շենգավիցիներ, ողջունում ենք բոլորին։ Սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովդ եւ խոնարհվում ենք բոլորիդ առաջ եւ ներողություն ենք խնդրում մեր ցույց տված բոլոր սխալների եւ բարձողումների համար։ Բայց ամենակարևորը, եկել ենք ձեզ ասելու, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա։ Ապագա։ Ապագա կա։ Ապագա։ Ապագա կա։ Ապագա։ Ապագա կա։ Ապագա։ Սիրելի Շենգավիցիներ, ողջունում ենք բոլորին։ Սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովդ եւ խոնարհվում ենք բոլորիդ առաջ։ Եվ ներողություն ենք խնդրում մեր թույլտված բոլոր սխալների եւ բարձողումների համար։ Բայց ամենակարևորը, եկել ենք ձեզ ասելու, Շամիր Երկի մասնակիցներ, եկել ենք ձեզ ասելու, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա։ Ապագա։ Ապագա կա։ Ապագա։ Ապագա կա։ Ապագա։ Ապագա կա։ Ապագա։ Ողջունում եմ ձեզ, սիրելի ժողովուրդ։
եկել ենք ձեզ ասելու, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, ապագա կա, ապագա կա, հպարտանում ենք բոլորովան և խոնարվում ենք բոլորովան և ներողություն ենք խնդրում մեր թտված բոլոր սխալների և բաստողովների համար, բայց ամենակարևոր ուշադիր, եկել ենք ձեզ ասելու, որ Հայաստանի Հանրապետությունում Եվ ներողություն ենք խնդրում,
մեր թույլ տված բոլոր սխալների եւ պաստողումների համար, բայց ամենակարևորը եկել ենք ձեզ ասելու, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, ապագա, ապագա կա, ապագա, ապագա կա, ապագա, ապագա կա, ապագա, հրաշալի, շենքի հրաշալի բնակիչների, ողջունում ենք բոլորին, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովան, եւ խորհրդարանից առաջ միացեք մեր երթին, ներողություն ենք խնդրում մեր թույլտված բոլոր սխալների եւ պաստողումների համար, բայց ամենակարևորը եկել ենք ձեզ ասելու, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, ապագա, ապագա կա, ապագա, ապագա կա, ապագա, ապագա կա, ապագա, Սիրելի շենգավիցիներ, ողջունում ենք բոլորին, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովան եւ խորհրդում ենք բոլորին առաջ, ընդունենք խնդրում մեր թույլ տված բոլոր սխալների եւ պաստողումների համար, եկել ենք որ Հայաստանում ապագա կա, ապագա, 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 բայց այն չեք չկա, ողջունում ենք բոլորին, սիրում ենք բոլորին, ողջունում ենք բոլորին, ողջունում ենք բոլորին, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորին, ողջունում ենք բոլորին, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովը եւ խոնարհվում ենք բոլորին առաջ, արժան մի քիչ ճափը բաց, կարևորը եկել ենք ձեզ ասելու, Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, ապագա, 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 Սիրելի շենգավիցիներ, ողջունում ենք բոլորին, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովան եւ խորհրդում ենք բոլորին առաջ, եւ ներողություն ենք խնդրում մեր թույլ տված բոլոր սխալների եւ պաստողումների համար, բայց ամենակարևորը եկել ենք ձեզ ասելու, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, ապագա, ապագա կա, ապագա, ապագա կա, ապագա, ապագա կա, ապագա, ապագա կա, ապագա
ուրիշներին։ Ողջունենք մեր երեխեք։ Բարև երեխեք ջան, բարև երեխեք ջան։ Սիրում եք ձեզ, երեխեք ջան։ Սիրելի Շենգավիթներ, ողջունում ենք։ Ռազ։ Ողջունում ենք։ Եվ արդեն
ծափերով ողջունենք մեր շենգավիթի մեր սիրելի հայրենակիցներին։ Եվ արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, ապագա, ապագա կա, ապագա, ապագա կա, ապագա, ապագա կա, Ես խոնարհում եմ բոլորի տարան։ Եվ մենք այսօր արձանագրեցինք։